iš Čechamer. A avum kçegali çom kamdaymız şat opiçine çom. Kirek martum studiyo hamar mekanik zevetan gel kimeç. Asumen martum studiyo hamar dir mi kalibra dire. Varsa çubikiç. Yapıdes neste iç marte. Mer basta geçen beç martum studiyo hamar pek mikrofonu da zerke. Այն ժամանակ Երևան էին քիչ։ Ահ, ես քիչ շուզվեցի ավելի։ Ինձ համար ավելի մեծ փորձություն են իմ երկերս երկելն է։ Տարիներ առաջ երբ Բուենոս Այրեսում մենք նվաճում էինք աշխարհը, ես երկ ունեի գրած, որ նվիրված է Լոլիտա Տորեսի։ Մենք իր տունը գնացինք այցի և ես ցույց տվեցի այդ երգը, ամորանալի է ինձ համար այդ, պահը, ցավոք սրտի ես այն չեմ կարող հիմա նվաճել երգել, բայց այդ հանդիպումից հետո մենք մի շրջանակի մեջ նստած էինք և խոսակության մեջ հնկարծ մեկ ինձ հարցրեց, դու արգենտինյան երաժշտությունը գիտես, արդյոք սիրում ես, ասեցի, որ շատ, ասեց, իսկ դու գիտես, ինչ բան է տանգո, ասեցի, անշուշտ գիտել է, և ինձ հարցնողը դիմեցի իր ընկերուն, ասեց, Անուշ էր կարծավան, Անուշ, եկր հոս, ինք գիտե ինչ բան է տանգո, ես գիտեմ ինչ բան է տանգո, ես զավեշտական էր այս պահը, իհարկե, իսկ երբ ես նվակեցի այդ տանգոն, մեծ պայցար տրամանդրություն ստեց իշխել։ Հետո ես վերադարձա Երևան և գրեցի ատարնաբոժն արվելա ներկայացման երաժշտությունը, որտեղ Փարիզի տանգո պետի հիչել։ Ես հիշեցի եմ մեր այդ աղջիկին, որը հիացել է նորից տանգո գիտեմ ինչ է, և դա ինչ շատ օգնեց այդ տանգոն գրել։ Ուղղակի հիմա կուզեմ այդ տանգոն նվաճել։